պատրաստենք երեկոյան շատ առողջ, համեղ եւ յուրահատուկ աղցան։ Վերցնում ենք կախասունք, մոտ մի 300-ից 500 գրամ, թելթել ենք անում ձեռքերով, մի փոքր աղ անում եւ ինքը տալիս է բավական շատ հեղուկ։ Թողնում ենք իր հեղուկով մի փոքր շոգեխաշվում է եւ հենց նկատում ենք, որ հեղուկը արդեն վերջանալով է, ավելացնում ենք մի փոքր ձիթայուղ, թողնում ենք մինչեւ հեղուկը վերջնականապես ներքաշվում եւ գոլորշանում է եւ թողնում ենք, որպեսզի սունկը սառի։ Դրանից հետո մանր կտրատում ենք ավոկադոն, լոլիկը, գինձը, խառնում ենք արդեն սառած սնկին, համեմում սև պղպեղով, աղով եւ մի փոքր, մոտավորապես 1-2 թեյի գդալ ձիթայուղով եւ մեր աղցանը համեղ պատրաստ է։